Բարև ձեզ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամենքնուսի Պոստսկրիպտում հաղորդաշարը և այսօր իմ զրուցակիցն է քաղաքագետ Աղասի Ենոքյանը։ Շնորհակալություն, պարոն Ենոքյան։ Ըստ էության ուրեմն ընտրվեց ազգային ժողովի նախագահ։ Ինչով եք բացատրում հենց այդ ընտրությունը, որը ասենք միանշանակ իմիջ չունի հասարակության մեջ։ Գիտեք, պետք է լիներ հանրապետական ազգային ժողովի նախագահ 70 հոգի են։ Պետք է լիներ հանրապետականի լիդերներից, ես կարծում եմ, որ ազգային ժողովը ներկայացված հանրապետականի ու առավել ընդգծված լիդերներից մեկը Գալուստ Սահակյանն էր, դեպս որ չեմ կարծում, թե դա պատահական ընտրություն էր։ Այսինքն, խորհրդարանական մեծամասնության մեջ դուք տեսնում եք մեկ այլ մարդ, որը կարող էր կատարել Գալուստ Սահակյանի սիրած բառը, ասեմ, այդ գործառույթները։ Կարծում եմ, որ այո, խորհրդարանական մեծամասնության մեջ կարող էին լինել որոշ մարդիկ, որոնք որ կարող էին, ասենք, այդ պաշտոնը վարել, բայց Սահակյանը իր այս ընթացքում, երբ որ նա խորհրդարանական խմբակցության ղեկավարն էր, նա կարողացել է բավականաչափ հստակ աշխատել այդ խմբակցությունը, այնպես որ այստեղ նա ուներ, կարծես թե ինչ-որ լրացիչ, պլյուս լրացիչ արգումենտ ազգային ժողովի նախագահ դառնալու համար։ Նա կարողանում է, հա, իվերչում, եկեք հաշվի առնանք, որ ազգային ժողովի նախագահը ընտրում են հենց ազգային ժողովի համար, ոչ թե հասարակության համար, այնպես որ այս առումով ես կարծում։ Դե այստեղ, գիտեք, դա պետության երկրորդ դեմքն է կարծես թե, մյուս կողմից նա իր ֆունկցիաները ներկայացրեց որպես դիսպետչեր ընդհանրապես ազգային ժողովի գործողությունների, այսինքն այստեղ ինչ-որ երկվություն կա, հա, իրականում։ Դե պետության երկրորդ դեմքը ասելով այն առումով, որ այսպես ասենք պահեստային դեմքն է, հա, որովհետև ըստ էության երկրորդ դեմք չի լինում պետությունում, լինում է առաջի դեմք, որը որ մանավանդ մեր սահմանադրության պայմաններով, որը որ որոշում է ամեն ինչ, եւ կարծում Գալուստ Սահակյանի մտածումը, որ այո, ընդհանրապես ազգային ժողովը աշխատացնողն է, կարծում սա նորմալ է։ Նա կարողանում է եւ կկարողանա ըստ երևույթին հավաքել կամ աշխատեցնել գործարար մասը թե ՀՀԿ-ի, թե ԲՀԿ-ի, դա ինչ-որ պայմանավորվածություն է այդ երկու կուսակցությունների մեջ, թե դա Գալուստ Սահակյանի անձնական հեղինակությունն է։ Երևի եւ եւ, որովհետեւ հիմնական պայմանավորվածությունը իմ կարծիքով, չնայած դրա վերաբերյալ որևէ կուսակցական հայտարարություն չի եղել, հիմնական պայմանավորվածությունը ուրեմն Հովիկ Աբրամյանին վարչապետ նշանակելն էր եւ դրանից հետո արդեն կկատարվեր նաեւ մյուս պայմանավորվածությունները, այո, ուժանդական պայմանավորվածությունները, այսինքն Սերժ Սարգսյանին կամ հանրապետականներին, այսպես ասենք, թույլ կտային առաջադրել ազգային ժողովի այնպիսի նախագահ, ինչպեսին իրենք էին ուզում։ Եվ մենք տեսանք, որ փաստորեն Բարգավաճ Հայաստանը, որը որ գլխավորում էր, հա, այսպես ասած, ընդդիմադիր քարիակը, ոչ իշխանական քարիակը, նո գոնե իրենք երբեմն իրենց ընդդիմադիր էին կոչում։ Ուրեմն նրանք մեծ հաջողով կողմ կվերկեցին Գալուստ Սահակյանի ընտրությանը։ Այսինքն կարող ենք ասել, որ վարչապետի փոփոխությունը դա որոշակի գործարար օլիգարխիկ, ինչպես ասում են շրջանակների դժգոհություններ հենց այդ Տիգրան Սարգսյանի կառավարությունից, եւ հիմա ընտրվել է մի մարդ, մի կառավարություն, որը այդ շրջանակներին, որոնք կան եւ ԲՀԿ-ում, եւ ՀՀԿ-ում, հիմա կբավարարի։ Երևի այո, ասենք գոնե առաջին քայլերից մեկն է Հովիկ Աբրամյանի ճոխության հարկը վերացնելը, որը որ այդ օլիգարխների խանգարող հանգամանքներից էր, հա, եւ Տիգրան Սարգսյանի ժամանակ թեկուզ վեհերոտ ինչ որ քայլեր արվում էին օլիգարխների իշխանությունները սահմանափակելու համար, հիմա ես կարծում եմ ավելի համարձակման կգործեն, ավելի հագիստ կաշխատեն։ Այսինքն կլինի չակերտավոր կայուն վիճակ, հա, Եթե դա կարելի է կայունություն կոչել, եթե երկրի կայունությունը որոշում են օլիգարխները, ապա իհարկե այո։ Բայց թե դա որքանով է համահունչ, ասենք, հասարակական տրամադրությունների հետ, ես կարծում եմ ավելի մեծացել է ուրեմն վիհը հասարակության եւ իշխանությունների միջեւ։ Հասարակությունը ինքնաբուխ փողոց է դուրս գալիս միայն ընտրությունների ժամանակ, որքան դեպ մեծ մասշտաբով։ Մնացած բոլոր դեպքերում նրանք գալիս են, երբ նրանց այդ միտինգների համար վճարվում է 5000 դրամ, երբ նրանց ավտոբուսներով են բերում, այսինքն դա այն հասարակությունը չի, որը կարող է ինչ-որ անկայունություն ստեղծել։
Գիտեք, եկեք անկայունություն ասելով մեր միտինգները չպատկերացնենք, ամեն դեպքում ես կարծում եմ դա անկայուն վիճակ է, երբ ասենք այս բուրգի գագաթը բազիսի վրա չի հենված, հա, այլ կարծես իրենք հասարակական բազիսը, կարծես ավտոնոմ ինքնավար գործունեությունը ծավալում հասարակությունը եւ գագաթը, այնպես որ իսկապես անկայուն է վիճակը։ Նոր նախագահի ազգային ժողովի վիճելի այդ իմիջը չի խանգարի իշխանություններին, այսինքն ոմանք ասում են, որ նախագահը ընտրեց Սերժ Սարգսյանը, ընտրեց Կալուս Սահակյանին հասարակությանը ձեռ առնելու համար, հատուկ նվաստացնելու, չգիտեմ, ծաղրելու համար։ Ես չեմ կարծում, ասենք, որ ենթադրենք ժամանակին Հովիկ Աբրամյանի ընտրությունը ավելի լավն էր կամ ավելի քիչ վիճահարույց էր, երևի ծաղրել ասելով, չգիտեմ, ի նկատի ունեն այն, որ Կալուս Սահակյանը համենայն դեպս միշտ պատասխանում է լրագրողների հարցերին, երբեմն որոշակի իրեն հատուկ բառը պաշելով, հա, եւ այդ առով եւ քերականական կառուցվածքներով, եւ քերականական, այո, սեփական կառուցվածքներով, այնպես որ միգուցե դրանից է գալիս։ Այսինքն դա ինչ որ առանձնապես ինչ որ տարբերվող մնացած հանրապետականներից տարբերվող ֆիգուր չի ասում։ Բացարձակ, ինչպես մնացած հանրապետականներ, այնպես էլ Կալուս Սահակյանը ամբողջովին մնում է, ուրեմն, այսպես ասենք, հանրապետական գաղափարախոսության մեջ, հա, ազգային պահպանողականության մեջ, նժնականության գաղափարախոսության մեջ, ես կարծում եմ առանձնապես մեծ տարբերություն չի։ Օրինակ երկիրը նույնպես երեք հայտարարեց, որ ընդդիմություն է, սակայն առայժմ չի խոսքում հնգյակի մասին, մնացած չորս կուսակցությունները չեն հավատում, որ օրինակ երկիրը ընդդիմություն է դարձել։ Հնգյակի մասին խոսվել է, եթե հիշում եք, երբ որ Գալուս Սահակյանը մասնակցեց Քարյակի նիստին Հարությունյան Դավիթի հետ, ասվեց, որ արդեն իրենք հնգյակ են, իրենք վեցյակ են, այսինքն մարգինալ մնացել է հիմա օրինակ երկիրը, և ես կարծում եմ օրինակ երկիրը այդ քարյակը չի ընդունի իր շարքերը, որովհետև այնտեղ կան որոշակի պայմանավորվածություններ, պլյուս օրինակ երկիրը դեռևս շատ լուրջ ճանկեր պետք է թափի, որ հավատա, որ հասարակությունը հավատա, որ ինքը անդիմություն է, որովհետև մի առիթով ասել եմ, որ իշխանության ոչ լեգիտիմությունը դեռևս ընդունելի է, բայց անդիմության ոչ լեգիտիմ անդիմությունը դա իսկապես կատաստրոֆա է։ Այսինքն դեռևս շատ լուրջ ճանկեր պետք է գործադրի օրինաց երկիրը, որ գա հասնի գոնե բարգավաճ Հայաստանի մակարդակին։ Այ ինչ ճանկեր, օրինակ Արթուր Բաղդասարյանը դուրս է գալիս եթեր, հիմա արդեն իր սեփական եթերը, հա, եւ ասում է Կորչի Սերժ Սարգսյանը, պահանջում եմ նախագահի հրաժարականը։ Բոլորը կհավատան, որ նա անդիմադիր է, թե ոչ։ Մի քանի անգամ, տարբեր բաներ, ասենք գնա Ռուսաստանի դեսպանատան մոտ Ռուսաստանի դրոշահերի, բան, այդպես մի քանի էքստրեմիստական քայլերից հետո միգուցե հասարակությունը կհավատա, որ նա անդիմադիր է, հա, այնպես ինչպես ասենք, հիմա սկսում են հավատալ, որ ենթադրենք բարգավաճ Հայաստանը մարտի 1-ի հետ կապ չունի։ Ցավոք ժողովրդի հիշողությունը կարճ է, եւ ժողովուրդը մի քիչ շատ է հեռուստացույց նայում, հա, ըստ որոշ տվյալների միջին հայր օրական 4.5 ժամ անցկացնում հեռուստացույցին, ու այդ դեպքում ուզես թե չուզես հեռուստացույցով կարող ես դարձնել եւ անդիմադիր եւ իշխանական։ Այսինքն դուք անդիմադիր բառին այստեղ վերաբերում եք որոշակի վերապահումով, ես այդպես եմ ասում։ Այսինքն անդիմադիրը դասական առումով միայն այն կուսակցությունը չի, որը որ չի մասնակցում կառավարության կազմավորմանը, հա, անդիմադիրը գիտականորեն բացատրեք, իսկ ըստ էության անդիմադիրը այն կուսակցությունը, որը որ չի մասնակցում կառավարության կազմավորմանը, այսինքն ըստ էության մնացած բոլոր կուսակցությունները, որոնք որ կուսակցությունը ըստ իր սահմանման պետք է իշխանության խնդիր լուծի, հա, մնացածը իշխանության խնդիր լուծելու համար պետք է այդ իշխանությանը սահմանափակող, իշխանությանը անդիմացող քայլեր անեն։ Մենք տեսնում ենք, որ հիմնական գաղափարախոսական երկրի համար կարևորագույն հարցերում, ասենք ինչպես այս քարյակն է պահում իրեն նույն վիճակում, նույն գաղափարախոսության մեջ, ինչ որ հանրապետականը, նույնը կկատարվի օրինաց երկրի հետ։ Այնպես որ այստեղ ես չեմ տեսնում, թե շատ հեշտ կլինի փոփոխություն կատարել։ Առաջ ՀԱԿ-ը առաջ էր քաշում այսպիսի անդիմադիր լինելու այսի տեստ, պահանջում ես Սերժ Սարգսյանի հրաժարականը, ուրեմն ընդդիմությունը չես պահանջում, ուրեմն հաճախորդ ես եւ դհոլ։ Հիմա այդ տեստը կարծես թե չի գործում, հա, օրինակ ՀԿ-ի դեպքում։
Կարծում եմ բնականալի վերջով կպահանջի սերսարքսյանի հրաժարականը, սակայն դա չի նշանակում, թե ընդդիմադիր է։ Ես կարծում կարելի առաջ քաշել ընդդիմադիր լինելու մեկ այլ տեստ։ Կողմես մաքսային միությանը, թե ոչ։ Եթե կողմես մաքսային միությանը, ուրեմն իշխանական ես, իշխանամետ ես, ինչքան էլ ինքդ քեզ հորդորդ ես այլ ընտրանք, այլևա։ Եթե դեմ ես, ուրեմն իսկապես ընդդիմադիր ես, որովհետև երկրի քաղաքական հիմնական դիսկուրսին, եթե իշխանությունների հիմնական դիսկուրսին, եթե դեմ ես դուրս գալիս, դա հիմա մաքսային միությունն է։ Իսկ ինչու է կարծում, որ հենց դա է հիմնական դիսկուրսը։ Մանավանդ ինչ որ հետաձգվում է, չգիտեմ։ Միևնույնն է, այսօր Հայաստանի համար ճակատագրական օրախնդիր, ուրեմն հարցը այս մաքսային միության միանալն է, որը թե ինքնիշխանության խնդրի վրա է մեծ ազդեցություն ունենալու, որը թե տնտեսական ու չգիտեմ, կատաստրոֆայի է բերելու ես երկիրը, որը թե անվտանգության հարցերում մեզ նորանոր մարտահրավերների առաջ է կանգնեցնելու։ Այնպես որ ես կարծում եմ, որ իսկապես հիմնական խնդիրը, որը որ կարելի է ուրեմն ստուգել տվյալ կուսակցության իշխանական կամ ոչ իշխանական կամ ընդդիմադիր լինելը, դա այս մաքսային միության խնդիրն է։ Հետևաբար մեզանում ընդդիմադիր են ժառանգությունը և ազատ դեմոկրատները, հա, ըստ երևույթին։ Բայց ժառանգությունը կարծես թե և է, այսինքն ժառանգության մեջ կան անդամներ, որոնք որ մեծ հաճույքով ուրեմն մասնակցում են նաև մաքսային միության հետ կապված միջոցառումներին, և կան անդամներ, որոնք որ հայտարարություններ են անում դրան դեմ, այնպես որ մաքսային ժառանգության հարցը շատ բարդ է, ես չգիտեմ, իսկապես կուսակցության ներսում կա դերերի բաշխում, թե կուսակցության ներսում էլ չեն հասկանում, թե ուր է գնում կուսակցությունը։ Իսկ ինչ վերաբերվում է ազատ դեմոկրատներին, միգուցե այո, միգուցե նրանց մոտ կա որոշակի ընդդիմադիր դիրքորոշում, բանա, ՀՀՇ-ից այնպես հայտարարեցին այն մասին, որ իրանք ուրեմն դեմ են մաքսային միությանը, ինչ որ Եվրոպական ալյանս են ուզում ստեղծել։ Կարծեմ այս 1-2-3 փոքրիկ կուսակցությունները պետք է դառնան այն հիմքը, որի հիման վրա կարող է ստեղծվել անդիմություն Հայաստանում։ Այսինքն խոշոր հաշվում է, որ Հայաստանում անդիմություն չկա։ Իր հարցազրույցներից մեկում առաջին նախագահը այդ խմբերին, որոնք անդիմանում են, հա, այդ հիմնական հոսանքին, անվանել է մարգինալ։ Գիտականորեն դա ճիշտ բնորոշում է։ Ինչպես ասեմ, գիտեք, կա հոսանք և կա լուսանցք, չէ՞, լուսանցքայինն է մարգինալը։ Այո, լուսանցքից դուրս է, որովհետև այն հոսանքը, որ այսօր կազմակերպել է Ռուսաստանը, ուրեմն հոց կուսակցություններով, հոց հասարակությամբ, այո, եթե դրան դեմ ես դուրս գալիս, գիտականորեն դուրս ես գալիս, դու դուրս ես գալիս այդ հոսանքին դեմ։ Հա, եւ ես չեմ կարծում, թե այստեղ մարգինալը ինչ որ վիրավորական։ Լավ, կարելի է լավ բան լինի, հա, մարգինալը։ Ինչ կասեք կառավարության նոր նշանակումների մասին։ Ասում են, որ Նարեկ Սարգսյանը, Կարեն Ճշմարիտյանը, Արմեն Մուրադյանը, որին չենք ճանաչում, նրանք Քոչարյանի կրեատուրան են։ Չէ կարող ասել, ճիշտ ասած, այնտեղ շատ ուրիշ կառավարության անդամներ կան, որոնք որ աշխատել են այնպես Քոչարյանի հետ։ Ամբողջ հարցը, այո, հիշում եմ, որ Ճշմարիտյանը աշխատել է Քոչարյանի ժամանակ, Նարեկ Սարգսյանը միշտ է աշխատել, հա, եւ այդ ուրեմն նոր առողջապահության նախարարն է, մի նոր բան է, ուրեմն նորահայտ է, երիտասարդ է, դժվար է ասել, այսինքն դժվար է ասել, թե իսկապես այս կառավարությունը ինչ որ պահ եղավ ոչ Քոչարյանական, որ հիմա դառնում է Քոչարյանական, հա։ Եվ ինչ է նշանակում Քոչարյանը։ Ինչ է նշանակում Քոչարյանը։ Նարեկ Սարգսյանի նշանակումը այնուամենայնիվ այդքան քննադատվում էր, հա, բնապահպանների, չգիտեմ, ճարտարապետների, հասարակական կազմակերպությունների կողմից, դա էլ ինչ որ մարտահրավերի նման բան չի։ Թող ցինիկ չհնչի, բայց հիմա կարծես թե ուրեմն մեր քաղաքական ուժերը հաշվի են առնում միայն դեմ է մի կարծիքը, այն էլ հաշվի են առնում զուտ այնքանով, որ դրա ֆոնի վրա հնարավոր է կառավարություն փոխել, և դրանից հետո բնականաբար դեմ է մի կարծիքն էլ հաշվի չեն առնի։ Այնպես որ այդ տարբեր կարծիքները ես կարծում քիչ են հետաքրքրում։ Պետք է այդ տղաներին, աղջիկներին դեմ է մի ասել, որ նրանք ինչ-որ մի բանի դեմ էլ լինեն, հա, բացի կուտակայինից, այդ դեպքում գուցե մեզանում վերահսկողության տակ կգտնվի, հա, մեր կառավարությունը։ Գիտեք, ես կարծում եմ, որ ասենք նույն Հովիկ Աբրամյանի ճկունության շնորհիվ այս շարժման
pică anțanc, e fășarjim asticianapar, că gâna marman, ancah, naniste, e cuta ca ai nehet ca față, și pe sigur o șumne că tumbe. E că ori nahaga e lui tnere, verce să aveli hacea hakin, a mi se mai cam înainte pe sângele lui, te unde nu e, aveli coște în dar. Ai tot că nahapatera stume ca ca anțan, e vișhanțan vera dar. Mi-a jucat în aia. Mi-a jucat în aia, e mecte sang. Inch catarveța, asta înseamnă că bolor slacne au văzut să integra sarcinile, în era caravarețean, aha, bolor plângem în caravarețean, hrajara cam, ide parzvat vor, sunt covid ca premian în așa cum ne les. Surprise. Asta a pahangelul vetele hrajara cam, că ar trebui ce n-a xat eser, ce n-a xat patrastel, varcă pe tia de tehnica. În ce vei? Ureman, te gândi la sarcinit ceto? Arten, mătăsnu mai gură să lăcne de camat camat sau cum te pisar sarcina? Cartea este bariera hamvet, sar sarcina arcevit. Iefima, ureman n-a xaga, iecrot n-a xaga, balacani coșt arten dircoroșum nerov. Instru mai gândim de pe arten caga caga, paicari tejatum. Iev Արդյոք նա շանսեր ունի, որովհետև բացի նախագահի պաշտոնից, բնականաբար Ռոբերտ Քոչարյանը ոչ մի ուրիշ պաշտոնի չի համաձայնի։ Նա շանսեր ունի եւս մեկ անգամ դառնալու նախագահ։ Եթե հաշվի առնենք, որ Հայաստանում ընդունված պրակտիկա է, որ նախագահ դառնում է պալատական հեղաշրջումների շնորհիվ, ես կարծում եմ այո ունի եւ բավական է լուրջ շանսեր։ Այսինքն ոչ թե հասարակությունը կպահանջի ինչ որ Սերժ Սարգսյանի վերադարձ, Ռոբերտ Քոչարյանի վերադարձ, այլ պարզապես ինչ որ ինտրիգների շնորհիվ նրան կհաջողվի։ Այո, ինչպես միշտ, ինչպես միշտ է եղել Հայաստանում իշխանությունը միշտ ուրեմն փոխվում է, ոչ թե ընտրություններով, ոչ թե ժողովրդի կամքով, այլ հենց։ Կարելի է արդյոք ասել, որ Հորիկ Աբրահամյանի թեկնածությունը ձեռնտու էր տնտեսական կլաններին, որոնք ներկայացված են ՀՀԿ-ում եւ ԲՀԿ-ում։ Գիտեք, եւ այո եւ ոչ, այսինքն զուտ կլանների տեսանկյունից, զուտ օլիգարխների տեսանկյունից ես կարծում եմ այո։ Բայց մյուս կողմից ակնհայտ է, որ ասենք այս պոպուլիստական քայլերը, որ արդեն իսկ հայտարարել է Հովիկ Աբրահամյանը, սրանք բերել են ժամանակի ընթացքում շատ լուրջ, ուրեմն բյուջեի կրիզիսի, բյուջեի ճգնաժամի, այսինքն առանց այդ էլ հազիվ դժվար հաշվարկված բյուջեր, որը ի վերջո չի կարողանալու կատարել նոր կառավարությունը, ինչը բերելու է ուրեմն կա աշխատավարձների խոստացված բարձրացումը հետաձգելուն, հա, հուլիսին չէ՞ կարծեք լիներ, կամ դա կհետաձգվի, կամ պարզապես կսկսեն աշխատավարձներ չվճարել, կամ որ ես միևնույն է կբերի ինֆլյացիայի, այսինքն կարճաժամկետ տեսանկյունից կամ տարբեր անհատների տեսանկյունից այո, բայց մյուս կողմից, քանի որ Հովիկ Աբրահամյանը եւ նրա կառավարությունը խնդիր ունի իր լեգիտիմությունը բարձրացնելու, նա ստիպված է գնալ պոպուլիզմի, իսկ այս պոպուլիզմը ի վերջո հանգեցնելու է հենց նման խնդիրների։ Հայաստանի անդամակցությունը մաքսային միությանը փաստորեն ինչ-որ ձգձգվում է, այստեղ դուք քաղաքականություն եք տեսնում, թե տեխնիկական խնդիրներ են։ Երևի ավելի շատ տեխնիկական, երևի ավելի շատ պարզապես այս ամեն ինչից հետո ինչ որ Հայաստանի հանդեպ Ռուսաստանը արել է, կարծում Հայաստանը այլ ընտրանք չունի, այնպես որ այս Հայաստանի ստորագրությունը մաքսային միության տակ այլևս մեծ արժեք չունի, եւ այս առումով Ռուսաստանը իր համար ավելի կարևոր խնդիրներ է լուծում, լինի Բելարուսի հետ, լինի Ղազախստանի հետ եւ որ ամենակարևորը Ուկրաինայի հետ։ Ինձ թվում է Ռուսաստանի գլուխը հիմա այնքան խառն է, որ նա պարզապես անգամ դիվանագիտական ռեսուրս չունի տարբեր հարցեր բանակցելու։ Մենք կարող ենք այս խառնը շփոթի պատճառով կոպիտ ասած պլստալ, հա, այդ մաքսային միությունից, թե չէ։ Բայց որ պլստանք, որ ինչ անենք, այսինքն ըստ էության մենք արդեն բաց թողեցինք եվրոպական ասոցիացիան շանսը, եւ կարծես թե դեռևս եվրոասոցիացիան դռները մեր առջև փակ են։ Հիմա արդեն մաքսային միության մեջ կմտնենք, թե չենք մտնի, ես կարծում եմ արդեն երկրորդական հարց է։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր քաղաքագետ Աղաստի Ենոքյանը։ Մենք կհանդիպենք վաղ, տեսնում։